Բարի երեկո, շաբաթ է եւ եթերում ձայնագիրն է։ Առաջկա 30 րոպեների ընթացքում ծանոթացեք երաժշտ արվեստի ոլորտում մեզ մոտ եւ արտերկրում տեղի ունեցած իրադարձություններին։ Նախ համառոտ։ Հայաստանի ազգային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախումբն ու նրա գեղարվեստական ղեկավարը ծննդյան տարեդարձեր են տոնում։ Ձայնագրի հյուրը դիրիժոր, կոմպոզիտոր Երվանդ Երզնկյանն է։ Շոպենյանա մեկ գործողությամբ բալետային ներկայացումը Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի թատրոնում։ Ռոք դուդուկի հնչյունների ուղեկցությամբ ամերիկյան հանրահայտ Visa Rock խումբն ու մեներքիչ Սեբուն Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում։ Հայաստանի ամենամեծ հարստությունը հայերն են։ Լեոնիդ Ազգալդյան։ Արցախյան ազատամարտի հերոսի 75-րդ տարեդարձի արթիվ համերգ էր կազմակերպվել։ Այս տարին հոբելյանական է Հայաստանի ազգային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախմբի և նրա գեղարվեստական ղեկավար կոմպոզիտոր Երվանդ Երզնկյանի համար։ Նվագախումբը նշում է իր ստեղծման 50 տարին, իսկ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Երվանդ Երզնկյանը իր 70-ամյակը։ Կեսդարյա կենսագրություն ունեցող նվագախումբը այսօր էլ շարունակում է երիտասարդական ավյունով աշխատել։ Հայաստանի ազգային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախումբը կազմավորման մի քանի շրջան է անցել։ 1954 թվականին Կոստանտին Նորբելյանը ստեղծել է գործիքային հնգյակ։ Տարիներ անց Էդվարդ Բաղդասարյանը որոշել է ձևավորել էստրադային նվագախումբ։ 1972 թվականին ավելացել է նաև լարային կազմը և նվագախումբը դարձել է սիմֆոնիկ ջազային։ Խորհրդային միության տարածքում այն իր տեսակով եզակի էր։ Բաբաջանը ուներ հետևողականություն։ Իր ստեղծագործությունները առաջին անգամ պետք է հնչեին Հայաստանում։ Դա լիներ ջութակի սոնատը, դա լիներ թավ ջութակի կոնցերտը, դա լինեին էստրադային երգեր, որոնք երգում էին մեր սոլիստները, չտեսնված Ռայիս Ամգրչյանն էր երգում, Արտաշես Ավետյանն էր, Վելա Դարբենյանն էր։ Մեր այդ նվագախմբի հետ ձայնագրություններ են արել նաև Ռուբեն Մաթևոսյանը, Հովհաննես Բադալյանը։ Բացուներեքամյա սաքսոֆոնահար և ֆլեյտահար Կոստանտին Մանուկյանը նվագախմբի ամենաավակ երաժիշտն է։ Արդեն 40 տարի նվագախմբի կազմում է, աշխատել է նաև գեղարվեստական ղեկավարներ Մելիք Մավիսակալյանի, Ստեփան Շաքարյանի հետ։ Երվանդ Երզնկյանը նվագախումբը ղեկավարում է արդեն 30 տարի, մինչ այդ տարիներ շարունակ նվագախմբի երաժիշտներից է եղել։ Այն ժամանակ կոմպոզիտորները շատ էին գրում, որովհետև պետությունը աջակցում էր դրան և գործիքավորումներն էին արվում վարձատրության պետության և երկերի համար էին ստանում վարձատրություն կոմպոզիտորները, ստիմուլ ունեին գրելու, օրինակ գալիս էր Հեքիմյանը, բերում էր 40 հատ երգ միանգամից, 20-ը տալիս էր մեզ, 20-ը տալիս էր ժողովրդիքների անսամբլին։ Հայաստանի ազգային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախումբը մինչև խորհրդային կարգերի փլուզումը կատարում ու ձայնագրում էր ժամանակակից կոմպոզիտորների՝ Բաբաջանյանի, Արտեմի Այվազյանի, Ալեքսեյ Հեքիմյանի, Ալեքսանդր Աճեմյանի, Ստեփան Շաքարյանի, Ռոբերտ Ամիրխանյանի և այլոց գործերը։ Պետական ռադիոյի Ոսկե ֆոնդի էստրադային ու ջազային գործերի մեծ մասը ձայնագրել է հենց այս նվագախումբը։ Ղեկավարի առավելությունը առավելություններից մեկը նա է, որ նա նվագախմբում աշխատել է, այսինքն նվագախմբային զգացողություն, այդպիսին է Երվանդ Երզնկյանը, որը մեծ փորձ ուներ, թե որպես նվագախմբային հիմք հանդիսացող բասիստ
եւ բացի դրանից ուներ կոմպոզիտորական կրթություն, որը նա հնարավորություն են տալիս հիանալի գործիքավորներ անել։ Շուտով պատրաստ կլինի Հայաստանի ազգային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախմբի ձայնագրման նոր ստուդիան, որը հագեցած կլինի տեխնիկական գերժամանակակից հնարավորություններով։ Կրկին կվերականգնվի ձայնագրման պրոցեսը։ Հիմա նվագախմբի կազմում 40 երաժիշտ կա, մեծ մասը երիտասարդներ են։ Սա հարուստ ավանդույթներ ունեցող նվագախումբ է և դա գիտեն նվագախմբի թե հնաբնակները և թե նորեկները։ Լուսինե Բալյան, Հարություն Տոլանյան, ձայնագիր։Կոմպոզիտոր եւ դիրիժոր Հայաստանի ազգային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար Երվանդ Երզենկյանն այսօր մեր հյուրն է։ Բարի երեկո, պարոն Երզենկյան, շնորհակալ եմ հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Ես էլ շնորհակալ եմ ինձ կանչելու համար։ 45 տարի այս նվագախմբում եք աշխատում, 72 թվականից որպես բաս կիթառահար, 86 թվականից որպես գեղարվեստական ղեկավար, այո։ Որտեղից եք լիցք գտնում այդքան երկար նույն նվագախմբում աշխատելու համար, չեք հոգնում, չի ձանձրացնում։ Չէ, չի ձանձրացնում, ես այն փոքրամասնություն ներկայացնող երջանիկ մարդկանցից եմ, ով առավոտը զարթնելուց միս ժամացույցի դանայան, որ ավելի շուտ գնա աշխատանքի և սկսի աշխատել։ Գիտեք ինչ, երիտասարդների հետ աշխատելը լիցքավորում է մարդուն։ Եվ պրոբլեմներից մեկը միշտ մեծ կոլեկտիվներում լինում է սերնդափոխությունը, և պետք է ասեմ, որ մեզ մոտ շատ սահուն է անցում, այդ պրոցեսը շատ սահուն է, չգիտեմ ինչից է, դա նրանց է երևի, որ նվագախումբը ունի իր տրադիցիաները, որոնք շատ շուտ են հասկանում նոր եկող նվագախմբի մեջ նոր ներգրավող անձինք, և այդ կողմից ես շատ հանգիստ եմ։ Երիտասարդների հետ աշխատելը իսկապես լիցքավորում է, և այն դեպքում, երբ տեսնում ես, որ երիտասարդները շատ տաղանդավոր են, տաղանդավոր, լավ երիտասարդություն ունենք մենք։ Արտաշես Ավետյան, Բելլա Դարփինյան, Ռայսա Մկրտչյան, Ռուբեն Մաթևոսյան ցանկը շարունակել է, սրանք այն երգիչներն էին, ովքեր խորհրդային տարիներին ելույթ էին ունենում ձեր նվագախմբի հետ որպես մենակատար։ Այսօր Գյուրգի Մինասյանը և մնացածները, Զարա Տոնիկյանը։ Այո, այսօր նրանց արժանի հետնորդները կան, որակային տեսանկյունից վերելք, թե վայրեջք եք նկատում։ Այդ երգիչները իրենց գործունեությամբ ստեղծեցին այն բազան, որ էստրադան դարձեցին կլասիկ ժանր արդեն, մենք արդեն ունենք էստրադայի կլասիկ ժանր, և դրանք շնորհիվ այդ երգիչներին են, որտև իրանք իսկական պրոֆեսիոնալներ էին։ Շատերը այսօր գիտեք ինչ ասում են, որ չէ, դե մեզ առաջ այսպես, առաջ լավ երգիչները մինչև 10 հոգի էին, երկու ձեռքի վրա, այսօր լավ երգիչները միգուցե 20-ն են կամ 15-ն են, բայց կան, և կա շատ մեծականակ միջակություններ, որը նորմալ պրոցես է, բա եթե հաշվենք, որ հանրապետության կեսը երգում է, մյուս կեսը պարում է, և բոլորը երաժշտություն են գրում, դա սպասվելիք բան էր։ Այսինքն ըստեղության քանակը տալիս է որակ արդյունք։ Միշտ։ Եվ պետք է ասեմ, որ որակը տալիս է ոչ միայն քանակը, այլ չես հասկանում ինչ է, ինչքան ավելի վատ ապրում, ժողովրդը այնքան տաղանդները ավելի շատ են ծնվում, և ոչ միայն էստրադայում, այլ մնացած ժանրերում։ Վատ ապրելու մասին խոսեցիք, ճիշտ է, որ 2000-2010 թվականների նվագախումբը չի վարձատրվել, իսկ այսօր նվագախմբի երաժիշտները ստանում են 55,000 դրամ, ինչպես եք գոյատևում։ Գիտեք ինչ, ճիշտ է, բայց
շատ ողջունելի է նաև այն հանգամանքը, որ ղեկավարությունը իմ ժամանակին ինձ կանչեց ու ասեց, որ կոլեկտիվը լավն է, չենք կարողանում վարձադրենք բանը, հանրապետությունը վատ վիճակում է, բայց թույլ ենք տալիս ունեմ ստատուսը պահել, բոլոր գործիքները, ամեն ինչը բազան սաղ թողեցին, դուք կարող եք ձեզ պահել, ասեցի հա, կարող ենք, և մենք շատ մեծ դժվարությամբ ծանր 10 տարիները անցանք, հետո հանդիպում եղավ նախագահի հետ, և նախագան լուծեց մեր պրոբլեմները, այն է, ուրեմն վարձադրել նվագախումբը, որտեւ ես իրան ասեցի ինչ պրոբլեմներ ունի, ասի առաջի պրոբլեմը այն է, որ մարդը իրան պետք է քաղաքացից գա, հա, գալիս է նվագում, պահում ենք նվագախումբ, բայց նա իրան քաղաքացի չի զգում, եթե չի վարձադրվում, և չունենք լավ գործիքներ, երկուսն էլ այսօր ստացել ենք արդեն, իհարկե 55,000-ով ոչ մեկը չի կարող ապրի, բայց այնպես է ստացվում, որ 2-3 տեղ ենք աշխատում, ես էլ նույնիսկ, երաժիշտները դասավանդում են, իրիկունը ինչ-որ կլուբներում, բաներում նվագում են, էլ ինչ-որ մի ձևով գործը գնում առաջ։ Արտեմի Այվազյան, Առնո Բաբաջանյան, Ալեքսեյ Հեքիմյան, Կոնստանտին Նորբելյան, Ստեփան Շաքարյան, Ռոբերտ Ամիրխանյան, Մարտին Վարդազարյան։ Սրանք այն կոմպոզիտորներն էին, ովքեր խորհրդային տարիներին հատուկ ձեր նվագախմբի համար ստեղծագործություններ էին գրում, և գաղտնիք չէ, որ պետությունը վարձատրում էր նրանց աշխատանքը ըստ արժանվույն։ Գործիքավորումների համար ևս միջոցներ էին տրամադրվում։ Այսօր ձեր նվագախմբի հետ համագործակցելիս կոմպոզիտորները ինչպես են վարձատրվում և ովքեր են այն երիտասարդ մեր սերնդակից կոմպոզիտորներ, ում ստեղծագործությունները դուք կատարում եք։ Իսկապես այն ժամանակ Սովետական Միությունը վարձատրում էր ամեն ինչ։ Նվագախումբը ստանում էր բավականաչափ բարձր աշխատավարձ, գործիքավորումների համար վարձատրվում էին գործիքավորողները, կոմպոզիտորները ոչ մի պրոբլեմ չունեին ձայնագրության, ստուդիայի համար ոչ մի բան չէր վճարում, և բացի դրանից երկգրող կոմպոզիտորը ինքն էլ ստանում էր վարձատրություն իր երգի համար, ոչ շատ բարձր, բայց ստանում էր, և դա ստիմուլ էր, որպեսզի մարդիկ գրեն երաժշտություն։ Այսօր այդ ամեն ինչը փոխվել է, եթե մարդը գրում է երաժշտություն, ինքը կանգնած է մեծ պրոբլեմների առաջ։ Առաջինը, այսօրվա կոմպոզիտորները իրանց երաժշտությունը գործիքավորել չեն կարողանում։ Հիմա գործիքավորողներ կան երկու ձևի, մեկը, որ նստած են կոմպյուտերով սինթեզատորներով են անում, այդ մինուսները այսպես ասած, և մյուսը մենք ենք, որոնք անում ենք պարտիտուրաներ նվագախմբի համար, լինի դա սիմֆոնիկ, լինի դա էստրադային սիմֆոնիկ, լինի դա ջազ նվագախմբի համար, նայած, բայց այդ ամեն ինչը պետք է ինչ-որ մի ձևով վարձադրվի, իհարկե ես, Մարտին Վարդազարյանը, ասենք Մելիք Մավիսակարյանը այսօր, երբ որ մեզ տալիս են երաժշտություն և մենք գիտենք, որ ով ամեզ տալիս, ով ամեզ պատվիրում, մենք շատ մարդկային օրեն ենք վերաբերում և մինիմալ գներով անում ենք այդ ամեն ինչը, և օգտագործելով մեր ընկերական վերաբերմունքը այդ ամեն ինչին, և վերաբերմունքը դեպի երաժշտությանը, բայց կան ուրիշ պրոբլեմներ, կան ստուդիայի պրոբլեմներ, կան կատարման պրոբլեմներ, հիմա ամեն մի երգիչ չի վերցնի ու ամեն մեկից երգ ու երգի, երգիչներն էլ դրանով են ապրում, չէ։ Այդ սաղ պրոբլեմները հիմա ինքներս ենք լուծում, հիմա օրինակ մենք շուտով ունենալու ենք շատ լավ ստուդիա ռադիոյում, առաջվա 6-րդ ստուդիայի տեղը սարքում են ամենանորագույն սարքավորումներով ստուդիա, մեր նվագախումբը հիմա ստացավ արդեն և աշխատում է շատ լավ կահավորած փորձասենյակում, և մենք մի քանի սենյակ ունենք, որտեղ խմբերով կարող են
բաժանվել եւ խմբերով փորձեր անել եւ մենք հիմա ստեղծել ենք այդ մեր փորձասենյակում մի փոքրիկ ստուդիա, որտեղ թեթև բաները այդտեղ ենք ձայնագրում, սպասում ենք, բայց հիմա կգա մի ժամանակ, արդեն մի 3-4 ամսից հետո այդ ստուդիան կաշխատի եւ այն գործերը, որ նվագախումբը գտնում է, որ արժանի են ձայնագրման, ձայնագրվելու են ռադիոյի ֆոնդի համար։ Իհարկե մենք չենք կարողանա վճարենք կոմպոզիտորին, բայց գոնե ստուդիայի ծախսերը նրանք չեն հոգա։ Եվ կարծում եմ դա կնպաստի նրան, որ երիտասարդները կսկսեն գրել մեծ կազմերի համար։ Հիմա բոլորը փոքր կազմերի համար են գրում, տենց յոլա են գնում, բայց համաշխարհային երաժշտությունը այսօր ցույց է տալիս, որ վերադառնում է կենդանի ուրեմն գործիքներով երաժշտությունը, եւ մենք չենք կարող չհետևել դրան, եւ դա շատ լավ է։ Գաղտնիք չէ, որ պոլիտեխնիկն է պատճառ դարձել, որ գաք երաժշտարվեստի ոլորտ։ Ձեր երիտասարդության տարիներից մի շարք երիտասարդներ, տարբեր մասնագիտության երիտասարդներ եկան երաժշտարվեստի ոլորտ եւ դարձան հայտնի ջազմեններ, էստրադային երաժիշտներ։ Այսօր նման տենդենց նկատում եք, հետաքրքիր է, ձեր նվագախումբ գալիս են այլ մասնագիտության տերմարդիկ, ովքեր երազում են դառնալ երաժիշտ։ Այլ կերպ ասած, ձեր պես ռոմանտիկ պոլիտեխնիկցիներ այսօր էլ կան։ Գիտեք ինչ, պոլիտեխնիկում իհարկե այն ժամանակ կյանքը եռում էր։ Եռում էր, որ այդ գիտեք, այդ դահլիճի այդ մոտակայքը միշտ երաժշտություն էր լսվում, դահլիճում շատ խմբեր կային պոլիտեխնիկում, սկսած կամերային երաժշտության, կամերային անսամբլից, վերջացած էստրադային նվագախմբով, էլ չեմ ասում մանր-մունր խմբերը, ռոք խմբերը, էլի, վոկալի, այն ժամանակ ասում էին վոկալ գործիքային, և փորձերը անում էին, ժամերը, ամեն խումբ իր ժամերը ուներ, գալիս էին, մեկը երգում էր, մեկը նվագում էր, այն ժամանակ ուրիշ ժամանակներ էր, և մենք փաստորեն պոլիտեխնիկից դառանք պրոֆեսիոնալներ, պրոֆեսիոնալ երաժիշտներ, մենք ունեինք ռոք խումբ, երաժողներ, որի մասին նույնիսկ ֆիլմ նկարեցին, դուք երևի լսել եք դրա մասին, այդ խմբից փաստորեն երկուսս դառանք պրոֆեսիոնալ երաժիշտներ, եւ ես եւ Արմեն Զախարյանը, թմկահարը, որ դրանից հետո 20 տարի մեր նվագախմբում էստրադային սիմֆոնիկ, ուրեմն աշխատում էր, հիմա Անգլիայում ապրում։ Հիմա մի քիչ ավելի տենդենսը փոխվել է, ես մի քանի անգամ մտել եմ պոլիտեխնիկ տարբեր առիթներով եւ տեսնում եմ, որ այդտեղ դռները փակ են, դալիճից ոչ մի ձեն չի գալիս, այսինքն ինքնագործունեություն չկա։ Ինչ ծրագրեր ունի նվագախումբը եւ ինչ հեռանկարներ եք տեսնում։ Նվագախումբը գիտեք ինչ, շատ մեծ հեռանկարներ ունի այսօր։ Մենք այսօր ուրեմն ներգրավել ենք մեր երաժշտական նվագախմբային երաժշտական կյանքում Վահագն Հարապետյանին, միասին ենք աշխատում, նա երաժշտական մասի ղեկավարն է լինելու, և մենք հիմա նոր ծրագիր ենք անում, կարծում եմ ապրիլի վերջերին մի հատ մեծ համերգ կլինի նվագախումբը լրիվ նոր ծրագրով և նորացրած կազմով, մի քիչ ավելի երիտասարդացրած։ Ես հույս ունեմ, որ դա կլինի շատ յուրահատուկ ծրագիր, և նվագախումբը կսկսի ապրել արդեն ուրիշ կյանքով։ Հույս ունեմ։ Երաժշտական մասի ղեկավար ասելիս, ինչ ֆունկցիաներ է կատարելու Վահագն Հարապետյանը։ Վահագն Հարապետյանը, նրա ֆունկցիաները արանժիրովկա անել։ Նոր, նա շատ հետաքրքիր մտածելակերպ ունի, որը մեր նվագախմբին շատ կօգնի, և ինքը դե լավ երաժիշտ է, դաշնակը առաջ, ճիշտ է, մենք ունենք նաև Մարտին Վարդազարյան, բայց այդ մեր, այդ ամեն ինչի, այդ միքսը, կարծում եմ, որ կբերի լավ բաների։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հաջողություն ձեր բոլոր նախաձեռնություններին։
Նոյեմբերի 20-ին մարզահամերգային համալիրում համերգով հանդես եկան Grammy Daphne-ից Capital Cities խմբի Մեներ քիչ Սեբուն եւ ամերիկյան հանրահայտ Visa Rock խումբը։ Խմբի ռոք կատարումները հարուստ են ֆոլկ երաժշտության բնորոշ բազմաթիվ էլեմենտներով, այդ թվում հայկական դուդուկի հնչյուններով։ Խմբի դուդուկահարը Ջիվան Գասպարյան կրտսերն է։ Ինդի փոփն ու ռոքը դուդուկի նվագակցությամբ նոյեմբերի 20-ին մարզահամերգային համալիրում բազմաժանր համերգ էր։ Բեմում էին Երկիջ Սեբուն, Visa Rock խումբն ու Ջիվան Գասպարյան կրտսերը։ Երեկոյի առաջին մասը Սեբուի ակուստիկ համերգն էր։ Սիրիահայի երգիչը երկար տարիներ ապրում և ստեղծագործում է Միացյալ Նահանգներում։ Իր առաջին խումբն ստեղծել է դեռևս դպրոցական տարիներին։ Երաժշտական կրթություն ստացել է Կալիֆոռնիայի համալսարանում։ Բազմաթիվ ռոք և փոփ խմբերում հանդես է եկել որպես մենակատար և ստեղծնաշարահար։ Գիտարահար երգիչ Ռայան Մերչենտի հետ Լոս Անջելեսում հիմնադրել է Capital Cities խումբը, որին միջազգային ճանաչում է բերել Safe and Sound երգը։ Սեբուն առաջին անգամ համերգով Հայաստան է եկել 2014-ին, այս անգամ երկար ժամանակով է եկել, բացի համերգներից նաև վարպետության դասեր է անցկացնելու Թումոյի նվագ երաժշտական նախագծի մասնակիցների համար։ Համերգի ընթացքում Սեբուն և Թումոցի 14-ամյա Սանահինը հնչեցրին «Leave me in this world» երգը, խոսքերի և երաժշտության հեղինակը Սանահինն է։ Երբ որ սենսիական մի հատ ստոպ ես անում, նայում ես աշխարհին, խենթանալիք բանա, ու մեկ-մեկ այդ մանրամասություններն են շատ սիրուն, ու ուզում էի այդ բացատրեի։ Սեբուի երգացանկում հատուկ տեղ ունեն Կոմիտասյան երգերը։ Պատահական չէ, որ երգիչն իր ելույթն սկսեց Կոմիտասի Ծիրանի ծառով և ավարտեց «Ես Սարեն Կուգայի» ստեղծագործությամբ։ Կոմիտասը ինձ շատ մեծ աստեցություն եղած է, շատ կսիրեմ իր երգերը և միշտ ինձ այդպես հնչած է իր երգերը, որ կարծես կարելի է արտիական շրջանին նվակել և ձևը մի քիչ ավելի մոդեռն ձևով երգել և ես սորված եմ իր երգերը, միշտ ուզած եմ նվակել և վերջապես կարողացա երկու երգ մշակել մի ձևով, որ ըստ ինձ հարմար է նվակելու։ Համերգի երկրորդ մասում ռոք էր, բեմում էր Visa ամերիկյան հանրահայտ խումբը, 6 հոկանոց խմբի 5 անդամները հայեր են, գլխավոր մեներ քիչը ազգությամբ հույն Գնուկ Տոմոպուլոսն է։ Armenian musicians are one of the best in the world. I mean, I've been performing. Հայ երաժիշտները աշխարհում լավագույններից են, աշխատում եմ նրանց հետ արդեն 15 տարի, շատ նվիրված են, տաղանդավոր և անկեղծ. Very, very talented and very genuine. One of my biggest dreams was to play with Serge Tankian. Մեծագույն երազանքներիցս մեկն էր Սերժ Թանկյանի հետ նվագելը եւ իրականացավ։ Մյուս հայ երաժիշտը, ում հետ սիրով կաշխատեի, Շարլ Ազնավուրն է, հրաշալի կլիներ։ Charles Aznavour. That would be amazing. Երկար տարիներ Visa Rock խմբի պրոդյուսերական գործունեությունն իրականացրել է Սերժ Թանկյանը։ 2010-ին խումբը Թանկյանի հետ ելույթ է ունեցել Հայաստանում։ Խմբի ռոք երգերը հարուստ են ֆոլկ երաժշտության էլեմենտներով, այդ թվում հայկական՝ դուդուկահարը Ջիվան Գասպարյան կրտսերն է։ Ես էքսպերիմենտներ սիրում եմ անել և այս երաժշտության հետ շատ կարողացել եմ ձուլվել, կարևորը որ պրոֆեսիոնալ երաժիշտներ լինեն և դու կարող ես ցանկացած քո միտք, եթե գործիքին տիրապետում ես և հերիքում է դուդուկը ընդհանրապես 1 օկտավա է, բայց իր սահմանների մեջ շատ բան կարելի է անել, նոր ստեղծագործական մեծ աշխարհ կարելի է բացել։ Visa Rock խմբի համերգը Հայաստանում պլանավորվում էր շուրջ 5 տարի։ Երևանյան համերգը կազմակերպել էր Մեծո Production-ը։ Աննա Կարապետյան, Ռամխան Ամիրյան, Ցայնագիր։
Նոյեմբերի 23-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում վերականգնված տարբերակով բեմ բարձրացավ մեկ գործողությամբ Շոպենյանը բալետային ներկայացումը։ Ֆրեդերիկ Շոպենի երաժշտության հիման վրա ստեղծված բալետային սյուիտի բեմադրության հեղինակը Ֆոկինն է։ Բալետը 110 տարի առաջ առաջին անգամ ներկայացվել է Սանկտ Պետերբուրգի Մարիինյան թատրոնում։ Այս երեկոյի ընթացքում մեր թատրոնում ցուցադրվեցին նաև Լորկյանը և Կարմեն Սյուիտ բալետային ներկայացումները։ Շոպենյանա բալետը ստեղծվել է Ֆրեդերիկ Շոպենի երաժշտության հիման վրա։ Բեմադրիչը Միխայել Ֆոկինն է։ Բալետի առաջին տարբերակը ստեղծել է 1906-ին, սակայն այդ բեմադրությունը շատ տարբեր է եղել այն Շոպենյանայից, որն այսօր ենք տեսնում։ Բալետի այս տարբերակը Ֆոկինը բեմադրել է 2 տարի անց միայն և ստեղծել է ամբողջական խորեոգրաֆիկ կոմպոզիցիա։ Շոպենյանն չունի սյուժե, պարզապես Շոպենի երաժշտությունը հատուկ դրամատրություն է արտահայտում։ Այս բալետային ներկայացման մենակատարները Մերի Հովանիսյանը, Միլիտոն Կիրակոսյանը, Տաթևիկ Բոլշիկյանը և Արշալույս Մարկարյանն էին։ Շոպենյանը, Սիլֆիդը, ասավ գոհարներ են, դասական բալետի գոհարներ են, որ այսքան տարիներ եթե բոլոր մեծ թատրոններում, ակադեմիական թատրոններում գնում են, ինքը ուրեմն արժեք ունի, հենց այնպես ոչ ոք չէր պահի ներկայացումները։ Շոպենյանա բալետային ներկայացման մեջ ոչ մի փոփոխություն չի արվել։ Պարզապես վերականգնել է ներկայացումը։ Բեմադրիչ Արմեն Գրիգորյանն ասում է, որ ամեն ինչ լավ է, փոխելու կարիք չկա։ Նոյեմբերի 23-ին Շոպենյանայից բացի Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում նաև Լորկյանը և Կարմեն Սյուիտ բալետային ներկայացումներն էին։ Երկուսն էլ դեռ 2 տարի առաջ են վերադարձել թատրոնի խաղացանք։ 1966-ին Մայապլիսեցկայի խնդրանքով ամուսինը Ռոդիոն Շետրինն է վերադասավորել և գործիքավորել Բիզեի օպերայի երաժշտական հատվածները։ Իսկ Լորկյանայում իսպանական ժողովրդական երաժշտությունն է։ Այն ստեղծվել է Գարսիա Լորկայի պոեզիայի ազդեցությամբ։ Լիբրետոյի հեղինակը և բեմադրիչը Մարկ Մնացականյանն է։ Իդեպ օպերայի և բալետի թատրոնում առաջին անգամ կազմակերպվել էր ճանաչողական հանդիպում շրջայց։ Ներկայացումից առաջ թատրոնի փորձավարները պատմեցին Շոպենյանայի մասին։ Նպատակը հանդիսատեսի և ստեղծագործական անձնակազմի միջև առավել ինտերակտիվ կապ ստեղծելն էր։ Արշալույս Բարսեղյան, Հարություն Տոլանյան, Ձայնագիր։Արցախյան ազատամարտի հերոս Լեոնիդ Ազգալդյանի ծննդյան 75-ամյակի արթիվ կազմակերպվել էր Հայաստանի ամենամեծ հարստությունը հայերն են խորագրով համերգ։ Համերգին առաջին անգամ հնչեց Լեոնիդ Ազգալդյանին նվիրված նոր երգ՝ «Հավերժական զինվորը», որի երաժշտության հեղինակը Ստեփան Շաքարյանն է, խոսքերի հեղինակը Սուրեն Գրիգորն է։ Ազատագրական բանակի հրամանատար Լեոնիդ Ազգալդյանը նոյեմբերի 22-ին կդառնար 75 տարեկան այս հոբելյանի առիթով Կարին ազգագրական երգի բարի խմբի գեղարվեստական ղեկավար Գագիկ Գինոսյանը և ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնօրեն Կարեն Վարդանյանը կազմակերպել էին համերգային հուշ երեկո։ Գագիկ Գինոսյանը եղել է Լեոնիդ Ազգալդյանի զինվորը, Կարեն Վարդանյանը մտերիմը։ Հոբելյանին նախապատրաստվել են մի քանի ամիս հատուկ նպատակով՝ ցույց տալ Արցախյան հերոսամարտի խորհրդանիշ դարձած հերոսներից մեկի ամբողջական նկարագիրը։ Այն կերպարն էր, եզակի այն կերպարը, որ իրոք հայ մարդուն վերադարձրեց այլինելու հպարտությունը և չխոշեց մարտնչելու և նույնիսկ անհավասար ուժերի դեմ մարտնչելու, և նա առաջինն էր, որ կանեց նաև սովետական բանակի դեմ։ Հայրենասիրական երգեր, ավանդական պարեր, հատվածներ Լեոնիդ Ազգալդյանի մասին վավերագրական ֆիլմից կազմակերպիչների ցանկությամբ հատկապես շատ էր էկրանից հնչող կենդանի և անմիջական խոսքը։ Լեոնիդ Ազգալդյանն ասես անձամբ մասնակցելով պատմում էր իր գաղափարների, տեսլականների ու երազանքների մասին։
Ճանաչողները հիշում էին անձնական շփումներն ու հանդիպումները։ Ղարաբաղյան շարժման սկզբնավորմանորից ֆիզիկոս Դասախոս Ազգալդյանը մասնակցել է պայքարին։ 1990 թվականից անկախության բանակի հրամանատարն էր։ Կազմակերպել է մի շարք շրջանների եւ հատկապես Վարդենիսի ինքնապաշտպանությունը, մասնակցել ազատագրական մարտերի, ծրագրավորել եւ կարողացել է խոչընդոտել խորթային պատժիչ սորքերի Երևան մտնելու փորձը։ Ազգալդյանն իր ճակատագիրն ամբողջությամբ կապել է Արցախի ազատամարտի հետ։ Առաջիններից է կանխատեսել, որ սպասվում է զինված պայքար։ Իր գիտնական ընկերների հետ հրթիռներ պատրաստելով փորձել է ռազմական արդյունաբերություն սկսել։ 1991 թվականին Հովսեփ Հովսեփյանի հետ ստեղծել է ազատագրական բանակ կազմակերպությունը, որի գլխավոր հրամանատարն էլ եղավ մինչև իր կյանքի վերջը։ Լեոնիդ Ազգալդյանը ազատագրական բանակի հետ մեկտեղ իր կողմից ստեղծած 27 հայկական բնակավայր է ազատագրել, 4 տարի մարտավարելով կորցրել ընդամենը 6 զինվոր, որովհետև իր կարգախոսն էր Հայաստանը չունի ավելի կարևոր մարդ, քան իր ազատամարտին կամավորագրված զինվորն է։ Երկիչ Դավիթ Համալյանը Լեոնիդ Ազգալյանին չի ճանաչել։ Նրա զինվորների հետ ընկերացել է արդեն պատերազմից հետո։ Ասում է Ազգալյանի ջոկատի մասին, նրանց սկզբունքների եւ ներքին կուլտուրայի մասին։ Չծխել, չխմել, կռվել միայն սթափ գլխով գիտեին նաեւ իրենց ջոկատում։ Անգամ խմողները փորձում էին նույն կերպ վարվել։ Ասում է երկելիս էլ ամբողջ ջոկատով էին երգում։ Բարի գովերքո չարերի առաջ նորից բացակը։ Ամբողջ ջոկատն է երգել։ Եվ ես միշտ նշել եմ, այդ երգչախումբը ոչ մի պրոֆեսիոնալ երգչախումբ հետ չեմ փոխել։ Երբ որ մարտի գնալուց առաջ գրուզավիկի ուզովում կներեք, Բեռնատարի թափքը այս դեպքում հնչեղ չի։ Տղեկը երգել են։ Հիշատակի այս համերգի համար Դավիթ Համալյանը ռազմական ու հայրենասիրական երգերի փոխարեն իր երգացանկից խոհափիլիսոփայական գործեր էր ընտրել։ Տեսնես որն է ճիշտը եւ կտակը։ Հուսով է, որ այդ երգերը նման են Լեոնիդին։ Տեսնես որն է ճիշտը։ Տեսնես որն է սուրը, այն որ չեմ եղել, թե չէ լինելու։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։ Նրա անկրկնելի տաղանդը նոր շունչ և կենթանություն է հաղորդել թավջութակի կատարողական արվեստին։ Հայաստանում նրանով է հաստատվել թավջութակի արվեստը և արժանի դարձել 20-րդ դարի երաժշտական ողջ աշխարհի հետ զրուցելու համար։ Օրերս Բյուրականում կազմակերպված մեծ արման երեկոն նվիրված էր երաժիշտ թավջութակահար Մեդեա Աբրահամյանի 85-ամյակին։ Երեկոյի ընթացքում ելույթ ունեցան միջազգային մրցույթների դափնեկիր երիտասարդ կատարողներ։ Կայացավ նաև թուրքագետ Սերգեյ Մանվելյանի գրքի շնորհանդեսը։ Բյուրականի երաժշտական ակադեմիայում Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Մեդեա Աբրահամյանին 85-ամյա հոբելյանի առիթով շնորհավորեցին ընկերներն ու հարազատները։ Դեռևս 1941 թվականին 9-ամյա Մեդեայի ծնողները Կոնստանտին Սարաջևի խորհրդով երեխային թավջութակի դասերի են ուղարկել։ Այդ տարիների համար բավական համարձակ որոշում էր, քանի որ թավջութակն աղջկա համար բարդ գործիք էր համարվում։ Ես միշտ մտածել եմ, արդյոք լավ եմ նվագում, թե չէ, ում համար եմ նվագում, ինչի եմ նվագում, միշտ կասկածանքների մեջ եմ եղել, բայց բանից դուրս եկա, որ ահագին ծրագիր, որ ես նվագեցի թավջութակի համար, այդ պետք է քա մյուս ժամանակների համար։ Երաշտագետներն ասում են, որ 80-ականներից ի վեր դժվար է գտնել որևէ հայ կոմպոզիտորի, որը Մեդեայի համար գործ գրած չլինի։ Կոմպոզիտորները վստահել են նրան եւ անընդհատ ձգտել համագործակցության։ Մեդեա Աբրահամյանի երկացանկը ներառում է մինչ դասական շրջանից մինչև ժամանակակից կոմպոզիտորների ստեղծագործություններ։ Ղազարոս Սարյանն ասել է, երբ լսում եմ Մեդեա Աբրահամյանի կատարումը, անվերջ ստեղծագործելու ցանկություն եմ ունենում։ Նման խոսքեր Մեդեան լսել է ոչ միայն հայ, այլ նաև օտարազգի կոմպոզիտորներից։ Կատարողական արվեստում նրա առանցքային ուսուցիչը եղել է Մստիսլավ Ռոստրոպովիչը, որը մրցույթների նախալսումների ժամանակ է հավանել Մեդեային։ Հետագայում խոստովանել է, որ Մեդեայից հետո այլևս ոչ մի աշակերտի հետ պարապելիս չի ունեցել այն անսահման ուրախությունը, որը զգում էր նրա կատարումների ժամանակ։
բավարարված լինելը, այդ արդեն բանը առաջ չի տանում, միշտ պետք է փնտրես, երաժշտությունն այնպես է, որ փնտրելու մեջ պետք է լինի, որ գտնես նորը, արտահայտես նորը։ Մեդեա Աբրահամյանը 90-ականներին համերգային գործունեություն է ծավալել պատերազմական Արցախում։ Այդ օրերին Արցախում հնչել են հայ կոմպոզիտորների ստեղծագործություններ Մեդեայի կատարմամբ։ Վերջին անգամ համերգ է ունեցել 75 տարեկանում, նվագելով Ռախմանինովի սոնատը և որոշել է հրաժեշտ տալ բեմին։ Հոբելյանական երեկոյին խմբերգային, օպերային և գործիքային կատարումներով հանդես եկան Հովեր երգչախումբը, միջազգային մրցույթների դափնեկիր, կոնսերվատորիայի ուսանողներ։ Երեկոյի ընթացքում կատարվեց նաև արևելագետ Սերգեյ Մամվելյանի հեղինակած Մեդեա Աբրահամյանի կյանքն ու գործունեությունը ներկայացնող գրքի շնորհանդեսը։ Գրքում ներկայացված են հուշեր, լուսանկարներ, ազդագրեր, համերգային ծրագրեր, փաստաթղթեր, մասնագիտական հոդվածներ, մամուլի անդրադարձներ, նամակներ։ Սուսաննա Պետրոսյան, Ձայնագիր։ Գալիք շաբաթ մի շարք երաժշտական իրադարձություններ են սպասվում, ծանոթացեք դրանց դիտելով հաջորդ տեսանյութը։ Նոյեմբերի 26-ին Արամ Խաչատրյան համերգասրահում տեղի կունենա համերգ նվիրված Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ, հայկական ջազի ակունքներում կանգնած անվանի երաժիշտ, հանրահայտ Չիկոն և ընկերները ջազային խմբի հիմնադիր և ղեկավար, թմբկահար, հեռուստահաղորդավար Արմեն Չիկո Թութունջյանի հիշատակին։ Համերգին կմասնակցեն Հայաստանի պետական ջազ նվագախումբը Արմեն Հյուսնուցի ղեկավարությամբ, Հայաստանի հանրային ռադիոյի և հեռուստատեսության ջազ նվագախումբը Երվանդ Երզնկյանի ղեկավարությամբ, Լևոն Մալխասյանը, Վահագն Հայրապետյանը, Հայկ Շաքարյանը և այլք։ Համերգի սկիզբը ժամը 19-ին։ Ջակոմո Պուչինիի «Տոսկա» 3 գործողությամբ օպերան մեր օպերայի և բալետի թատրոնում կներկայացվի նոյեմբերի 26-ին։ Ֆլորիա Տոսկայի դերերքը կներկայացնի Աննա Այվազյանը, Մարիո Կավարադոսիի դերերքով հանդես կգա Հովանես Այվազյանը, Բարոն Սկարպյային կմարմնավորի Գևորգ Հակոբյանը, դիրիժորը Հարություն Արզումանյանն է, բեմադրող ռեժիսոր Նաիրե Ստեփանյան։ Տիգրան Չուխաջյանի «Արշակ II» 2 գործողությամբ օպերային կարելի է ներկա լինել նոյեմբերի 30-ին։ Դիրիժորը Հարություն Արզումանյանն է, բեմադրիչ Գեղամ Գրիգորյան։ «Արշակ II»-ի դերերքը կկատարի Դավիթ Բաբայանցը, Օլիմպիայինը Ալինա Փահլևանյանը, Փարանձեմին կկերպավորի Գրետա Բագիյանը։ Դեկտեմբերի 4-ին ժամը 19-ին Արամ Խաչատրյան համերգասրահում Վահան Արծրունու «Մաշտոց Կոմիտաս» համերգային նախագիծն է։ Ծրագրում Սուրբ Մեսրոպ Մաշտոցի 5-րդ դարի շարականներն են Վահան Արծրունու մեկնաբանությամբ, ինչպես նաև Կոմիտաս 10 հայտնություն երգաշարը, գրված Կոմիտասի բանաստեղծությունների հիման վրա։ Երաժշտությունը Վահան Արծրունու։ Համերգին մասնակցում են երգչուհի Հասմիկ Բաղդասարյանը, ֆլեյտահար Նելի Մանուկյանը, հոբոյահար Հովանես Պապիկյանը, գալարափողահարներ Մերուժան Տերմինասյանը և Արշավիր Իսահակյանը։ Այս տարի լրանում է Հայաստանի փոքրիկ երգիչներ երգչախմբի 25-ամյակը։ Մինչ Հոբելյանը տոնելը երգչախումբը Իսրայելի շրջագայությունից հետո հանդես է գալիս դեռ 24 տարեկան խորագրով համերգով։ Ծրագիրը կազմել են իրենք, երեխաները։ Բարձ ստեղծագործությունների կողքին կհնչեն նաև հանրահայտ և կատակային գործեր։ Համերգը տեղի կունենա դեկտեմբերի 8-ին, ժամը 19-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը։ Մշակութային աշխարը սկում է Դմիտրիխ Վորոստովսկու «Վաղաժամ» մահը։ Հանրահայտ օպերային բարիտոնը մահացել է 55 տարեկանում, երկարատև հիվանդությունից հետո։ Քիմիաթերապևտիկ բուժման ընթացքում Խորոստովսկին հրաժարվել է ֆինանսական ցանկացած օգնությունից, ասելով, որ պետք է օգնել նրանց, ովքեր դրա կարիքն ունեն։ Այս ամռանը երգիչը ելույթ է ունեցել Հարազատ Կրասնոյարսկում։
Հուզված հանդիսատեսը երկարատև հոտնկայս ծափահարել է արտիստին։ Շնորհակալ եմ նման պարգևի և հարգանքի համար։ Իմ ելույթները ստիպում են ինձ ապրել, առաջ շարժվել։ Վստահ եմ, որ կհաղթահարեմ հիվանդությունը, ասել է Խորոստովսկին, չկարողանալով թաքցնել իր հուզմունքը։ Մեր խմբագրությունը ևս իր ցավակցություն է հայտնում արտիստի հարազատներին, մտերիմներին և երկրպագուներին։ Այսօրվա համար այսքանն էինք պատրաստել։ Կհանդիպենք մեկ շաբաթից։ Ցտեսություն։